Բարև ձեզ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Խրամորդնա ասկերանը ուր կապող թեզա ճանապարհ սրկվելու։ Խաղապահնեն հսկումն աշխատանքի անվտանգությունը։ Հայերը մեծ քաղաքներում ակցիա են արել։ Վեր Եվրոպական միությունը դատապարտ է Ադրբեջանեն կռվարար խասյաթը։ Արցախ կապերը լավ չի, Ադրբեջանը հաճախականություն է խլացրալա։ Մոխրաթաղ պատերազմին վխտեն քանդվածները վերանորոգվում են։ Շենին բնակ ֆոնդումը մոտավոր 100 տոն կա, համանգապետ։ Հովսեփավա մի բնակելի թաղամաս է լասարկվում։ Ռուս խաղապահնեն ապահովալուն անվտանգությունը ասկերանա 20 հեկտար հողերը վարելիս։ Western Armenia TV-ի եթերում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը ներկայացրել է թահունցա պատմության ընթացքում Ֆրանսիայի Մինգել-Արևմտյան Հայաստանի միջև հարաբերությունները ձևավորվալ։ Անդրադարձ է կատարել սպասվող նախագահական ընտրություններին։ Վերլուծել է տարբեր վախտ նախագահի թեկնածուներին առաջքաշած մտքերը։ Գնահատական տալավ Վերնելլերիվ նշանցատամ Արևմտյան Հայաստանի տեսակետը։ Նախագահական ընտրություններից առաջ Հայաստան շտապող թեկնածուների մասին էլ է խոսալ։ Հովքերել ըստ երևույթի փորձում են Հայաստանին յուրանց աջակցությունն հայտնելավ ձայներ ստանան այն հայերին անա, ով Ֆրանսիայա ապրում, ու ընտրության իրավունք ունե։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը խոսելա Ֆրանսիայի կողմից հայերի դեմ իրագործված ցեղասպանության ճանաչման Մինգելտրանովիրված հետագա քայլերի մասին։ Խրամորդը ասկերանա շրջկենտրոնին կապող թայզա ավտոճանապարհի շինարարական աշխատանքներ սկսվել են։ Շինարարությունը իրականացվում է ռուսական խաղապահների անմիջական մասնակցությամբ։ Պատերազմից հետո տիրող վիճակը հիմք ընդունելով թայզա ճանապարհի կառուցումը շատ կարևոր է։ Այդ ճանապարհը համ ռուս խաղապահներն են օգտագործելու, համ էլ խրամորդ հաջողովրդին հետի ասկերան տանող անվտանգ ճանապարհային են։ Շինաշխատանքները մինչև տարեվերջ պրծած են։ Հայերը կյոքընտվալ Եվրոպական միությանը վերդատապարտ է Ադրբեջանեն կռվարար խասյաթը։ Աշխարհք են քյունջ ու բուճախումը ապրո հայ ջահիլնեն, համհամայնքի միջոցառումներ են կազմակերպալ, համ էլ յուրանցանա կախված ամեն ինչ անում են հայերի շահերը պաշտպանելի հետ է։ Մեր ընկյոքընտամ աշխարհք են ղեկավարներին վերդատապարտին Ադրբեջանի կռվարար գործողություններ։ Հաղորդագրությունները մաչին ասվում է։ Գերմանիին տարբեր քաղաքներում հայերը կոչ նրալ գերմանական իշխանություններին դատապարտել Ադրբեջանի կռվասեր գործողություններ։ Ազգերի մաչին այդ տարած նորմերի խախտումն են եւ հայ զինվորների գերության մեջ պահելը։ Ֆրանսիայում ապրող Ղարիբ հայերն էլ ծեն են պիտրցրալ եւ դատապարտել Ադրբեջանի անօրեն գործողություններ Հայաստանին տարտ իրական վաղերի նկատմամբ։ Իսպանիում է այդ թեմավը հանդիպումներ են տեղի ունեցած թա սենատումը, թա կոնգրեսումը ինող կուսակցությունների ներկայացուցիչներին հետ։ Արցախ բջջային կապի խափանումներն պայմանավորված են Թշնամու կողմից հաճախականությունների խլացմամբ։ Հաղորդում են Արցախի տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունան։ Նշվում է, թե քայլեր է ձեռնարկվում բանակցային եղանակով հարցին լուծում տալի հետի։ Հորդորում ենք անհարկի շահարկումներ չանին, նշալը նախարարությունան։ Արցախի Հանրապետության Մարտակերտ ամոխրաթաղ համայնքի բնակիչներն կրվանը ետը փորձում են յուրանց վերագտին ու անցնկացավ բնականոն կյանքի։ Սրա մասին Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցումը ասել ամոխրաթաղի համայնքապետ Նորայր Ամիրյանը։ Շենումը 320-ի բնակիչ կա։ Կրվանը ետը մոխրաթաղա քոչող չիլալ։ Սաղ մի մարդի նման ետ ընտրալ ուրանց երկիրը։ Ավելին, Շենումը 5 տեղահանված ընտանիք էլ է հաստատվալ։ Բնակֆոնդան համարյա 100 հատ տոն կա։ Տրանք սիրով տրամադրելու ենք տեղահանված մեր հայրենակիցներին։ Կրվին վխտեն Շենումը տներ է քանդվել։ Մենք տրանք վերանորոգվում են։ Ներկայացրել է համայնքի ղեկավարը։ Բայց ցավով տեղեկացրալա վեր կրվին վխտեն Շենը 3 զոհատվալ, 7 համագյուղացի էլ վիրավորվալ են։ Բնակցության զբաղվածության մասին էլ համայնքի ղեկավարը նշալա, հունցը սաղ Շեներում ու դիել ստեղ հիմնականում զբաղվում են անասնապահությամբ ու հողագործությամբ։ Ասկերանա Հովսեփավան համայնքի վարչական տարածքում միանգամից 2 տեղ թայզա թաղամաս էր ասարկվում։ Սրա մասին Արցախ պրեսի թղթակիցին տեղեկացրալա Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարթա Դանիելյանը։ Ասկերան կրվին դարդան տները կուրցրած մարդկանց հետի տների սարքման գործն է արվում։ Թաղամասերա մինումը 77 առանձնատունային են, վերից 22-ը 3, 55-ն էլ 4 սենյականոց։ Այս պահին հիմքերի կառուցման Մինգելպատերի շարման աշխատանքներն են իրականացվում։ Նախագիծն էլ իրականացվում է Արցախի Հանրապետության կառավարության ու Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներավը։ Ռուս խաղապահ զորակազմի ներկայացուցիչ Օլեգ Պերվիշևը ներկայացրել է խաղապահների հետագա անելիքներն։
Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Արցախ ռուս խաղապահ զորախմբի զինծառայողներն ապահովալուն ասկերանա սահմաններ աղոլերին 20 հեկտար գյուղատնտեսական նշանակության վաղերի մշակման գործերի անվտանգությունը։ Ռուսական մարդասիրական կենտրոնի մասնագետներ մի շեպտումը օգտվում ապահովին ասկերանա գյուղատնտեսական նշանակության հողերի մոտ 100 հեկտարի մշակման անվտանգությունը։ Հաջորդիվ Աշոտ Ջիվանու «Ավարայրի դաշտը» երգը նվիրում ենք մեր սիրելի արցախցիներին։ Կտեսնվենք ամեն շաբաթ։